Հարգելի հայրենակիցներ, Հայաստանում տեղի ունեցող լրություն, պարոն Ալեքսյան, լրություն։ Հարգելի գործընկերներ, լրություն։ Պարոն Մամիջյան, լրություն։ Նախ էս չէ, եկ երկրորդն էլ 8 անգամ 2-ից 10-ից լրություն։ Պարոն Աբրահամյան, խնդրեմ, վերականգնեք պարոն Աբրահամյանի ժամանակ։ Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունները, գործող կառավարիչների քաղաքական կուրսն ու որպես հետևանք պետության ստացած բազմաթիվ հարվածներն ու վնասները վաղուց հասարակությանը ջրբաժանի առաջ են կանգնեցրել։ Համակերպել ստեղծված իրողություններին, թե պայքարել սեփական երկրում կյանքի արժանապատիվ պայմանների եւ պաշտպանվածության համար։ Մի կողմից իշխանության ծնած կեղծ օրակարգերն ու սին խոստումներն են, մյուս կողմից Հայաստանի շուրջ ագնացող ծանր հեռանկարները, որոնք մեր քաղաքացիներին ծանր որոշման առաջ են կանգնեցրել, թողնելու հեռանալ, թե դիմադրել։ Աստիճանաբար ժողովրդի մոտ լուռ կոնսենսուս է ձևավորվում առ այն, որ այս իշխանության գոյությունն ուղիղ ճանապարհ է բացում երկրի նոր փորձությունների տեղապտույտում հայտնվելու եւ գոյության կռվի համար։ Իշխանությունը խոստացավ խաղաղություն, ստացանք պատերազմ, խոստացավ բարեկեցություն, ստացանք արտագաղթ, խոստացավ ինքնիշխան երկիր, ստացանք նոր օկուպացված տարածքներ, խոստացավ արժանապատիվ կյանք, ստացանք մշտական անարգանք։ Չկա էլ բան, քան ներկայիս իշխանությունների կապիտուլյացիոն քաղաքականությունը կտրականապես մերժելը, որը լրջորեն խարխլել է Հայաստանի ինքնիշխանության հիմքերը, էականորեն թույլատրել անվտանգության մակարդակը եւ ոտնձգությունների ենթարկել մեր ազգային արժեքները։ Հայաստանում պետք է ձևավորվի իշխանություն, որի արտաքին եւ ներքին քաղաքականությունը հիմնված է բացառապես ազգային շահերի վրա։ Անհնար է հաշտվել այն մտքի հետ, որ մեր երկրի կենսական շահը դարձնում են սակարկման առարկա եւ մեր անդադար պայքարն առաջին հերթին դա թույլ չտալն է։ Ցավոք ժամանակն անցնում է, վտանգները գնալով ավելի առարկայական են դառնում, իսկ իշխանությունը շարունակում է մնալ պատեհապաշտների եւ ավանտյուրիստների ձեռքում։ Մենք իրավունք չունենք հուսահատվելու, հոգնելու, ձեռքերս վեր բարձրացնելու, քանի դեռ մեր երկրի ու ժողովրդի համար գոյապանական վտանգը չենք չզոքացել, իսկ մեր երկիրը կառավարող արկածախնդիրները իշխանության ղեկին են։ Անշուշտ պայքարի ճանապարհը հեշտ, անխոչնդոտ ու պարզություններով չի լինում։ Պետք է մեծացնել դիմադրության ճակատը, բոլոր ուժերը կենտրոնացնել մեր գլխավոր նպատակի՝ սեփական ժողովրդին պատերազմով ահաբեկողի եւ բախտի քմահաճույքին թողնողի հեռացման շուրջ։ Տարածաշրջանային այս բարդ իրադրության եւ սպառնալից արտաքին միջավայրի պայմաններում բարեկեցիկ զարգացող եւ ապահով կյանք կազմակերպելու այլ ճանապարհ պարզապես գոյություն չունի։